Իրական նպատակը ազգային բար էր ուսուցանելն ու տարածելն։ Վերջին 4 տարվա ընթացքում էլ ճանապարհորդել ենք ամբողջ Հայաստանի տարածքով Արցախը ներառյա։ Oui, faut mettre dedans. Et puis on a vu là, si nous voulons te battre. Եվ հենց ամենասկզբից ես ուզում եմ ներկայացնել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ։ Հիմա հրավեր ենք այստեղ Արուսին, որ կներկայացնի պարերը, հետո բոլորը միասին։ Oh, my loving.